Են շանակ ենք եթերը, և բնականաբար եվս մեկ անգամ ոգտվելով արդիչն ավրեն մեր բոլորին, մեր բոլոր այլնակիցներին, այսօրվա կապակությամբ, Հայաստանի անկախության 26 անակի կապակությամբ, ասեմ, որ օրը տոնական է, և եվս մեկ անգամ անդրադառնանք առավոտյան խորհրդին, խնդրելով մեծահասակներին, որպեսզի երեխաների ու մանուկներին բացատրեն, թե ինչ օր է առասարակ այսօր Հայաստանի համար, որպեսզի այդ ամենը նրանց մեջ ամրապնդվի։ Ժամանակն է անցնել արդեն խոհանոցին, բայց մինչ խոհանոցը հնարություն տանք լիթին, որպեսզի ներկայացնի ձեզ հաջորդ վեցնյակի աստղակերպերի օրվա կանխագուշակումները, համեցեք։ Կշերքներ, այսօր խորհուրդ չի տրվում վստահել սիրելիին, նույնիսկ եթե նա շատ պատասխանատու և հուսալի անձնավորություն։ Ախր Լիլի ջան, դու պատկերացնում ես, իմա կշարքներին ինչ օրը կսացիրել։ Ես ոչ, սա ես չեմ հետ։ Լավ։ Սա աստղերն են հուշում և կարելի այս ինվորմացյան ուղակի Եթե նա շատ պատասխանատու և հուսալի անձնավորություն է, այն ինչը կախված է ձեր հայեցողությունից, այդպես եք թող նահակարակ դեպքում մեծ է սխալվելու հավանականությունը, կարող եք ստանալ այդ արդյունքը, որը ցանկալի չէ, կարիչներ, այսօր դուք անընդհատ կշտապեք, փորձեք գործել առավելագույնս արագ և հասնելու ցանկալի արդյունքին ամենակարճ ժամկետում, սակայն արագությունը դժբախտաբար չի օգնի հասնելուն ձեր սիրելի հոգու խոսքերին, ավելի լավ է շտապել դանդաղ։ Աղեղնավորներ, սպասվում է լարված, օր հնարավոր են տհաճ արկածներ, վթարներ, հիվանդություն, հաշվարկեք ձեր բոլոր քայլերը, որպիսի չուլ չտակ չար ուժերի ներգործությունը դեպի ձեզ։ Եթե վարում եք մեկենա, ապա առավելագույնը զգուշացեք, այցեղ ճյուժներ, բարենպաստ օրը նոր գործ սկսելու համար ցանկացած նախագիծ արդյունքում կբերի լավ եկամուտ, հնարավոր են ռոմանտիկ արկածներ և ուրախ հանդիպումներ վաղեմի ընկերների հետ, երազները հարկավոր է մեկնաբանել հակառակ իմաստով, ջրհոսներ, անձնական կյանքը կպահանջի ամենայն ուշադրությամբ զբաղվել ընտանեկան խնդիրների լուծմամբ, որոնց համարը անհրաժեշտ կլինի ծախսել հոգևոր ուժ և նյութական միջոցներ։ Խուսափեք ավելորդ ծախսերից, ամենօրյա հոգսերը կարող են դառնալ գրգռվածության և հոգնածության պատճառ։ Եվ ձկներ, հնարավոր է հենց այսօր բախտ վիճակվի լուծել անձնական խնդիրները, չնայած որ հաջողության ճանապարհին ձեզ սպասում են փորձությունների և խոչընդոտներ, աշխատեք պահպանել ձեր հանգստությունը, նոր ծանոթությունները ցանկալի չեն։ Եվ ամենակարևորը հիշեք, որ որոշում կայացնելից առաջ հարկավոր է ամենայն ուշադրությամբ ուսումնասիրել իրավիճակը։ Դե ինչ, կարծում այս պահին երևի թե ճիշտ կլինի նաև իրականացնել մեր օրվա խորհրդը հագուստի տեսակետից, հայ, արի գնանք կանգնենք Արտուրի կողք, Արտուր, դու պետք է մեջտեղը կանգնես, մի պահ հարթարացնենք կապույտ, կարմիր կապույտ, նարնջագույն, այո, իրանագույն, այո, համարյա։ Նշենք եւս մեկ անգամ, որ ի սկզբանե սա այսպես ծրագրավորված չէ, ծրագրավորված էր միայն Արտուրի ուրեմն պահը, երբ որ մենք եկանք Լիլիթի հետ համապատասխան գույներով, զանգարեցինք եւ խնդրեցինք, որ Արտուրը այսօր գա կապույտ համազգեստով։ Եւ այդպիսին է այսօր նաեւ ֆորվա ուտեստը, իրանգներ ունի, դա մի կարծում եմ, ասենք առաջ ինչ ենք այսօր ներկայացնելու։ Ես շտապեմ այստեղից։ Մենք այսօր պատրաստելու ենք աղցան, մեկը կլինի մսամթերքով, մեկը առանց չափաբաժինը։ Այդ դեպ ասեմ, որ երևի թե նմուշները նաև ցուցադրենք, հայ հեռուստադիտողներին, որ այս տարբերակով նույնպես կա փոքրիկ, հա, ընդամենը հատվածներով արաքս թռչնաֆաբրիկան է ներկայացնում, ապխտած տեսականի, ոչ ամբողջական հալով, ասա որ, այո, եւ օգտվեք եւ դուք այս ամեն ինչից։ Առասարակ օգտվեք բոլոր մեր գործընկերների և ծառայություններից և ապրանքատեսակներից, որտև մենք մեր մասով այսպես հետաքրքիր որակավորման նշան ենք, հա, սահմանել, միմիայն հրավիրում ենք մեզ մոտ այն գործընկերներին, ովքեր առասարակ համապատասխանում են որակով և աշխատանքային ոճով։ Հիշեցնեմ նաև մեր գործընկերների մասին, Մարիաննա կաթնամթերքները, որոնք, ի դեպ ասեմ, որ երեկ մտա մեր սուպերմարկետներից մեկը, էլի ուզում էի գնել հունական յոգուրտը, որը այդքան հավանել եմ, և կրկին չկար այդ յոգուրտը, պատկերացնում եք։ Վերջանում, շատ արագ է վերջանում, այո, երկրորդ պագունները շատ են։ Եվ ամենակարևորը, որ շաքար չի պարունակում և իսկապես հիանալի համուն, երբեմն կարելի է ինչ-որ մրգի հետ կտրատել ու համադրել, ես օրինակ այդպես եմ անում, շատ համեղ է ստացվում։ Մենք կտրատում ենք հիմա արդեն հավիկը,
Սա ես առանձին կհամտեսեմ, ամենահամեղ մասն է, չկցեք, հանկարծակի։ Մենք բարակ կտրատենք հենց կաշվով, որովհետև կաշին ավելի հիմա համեղ է, որովհետև ծխեցված է։ Մենք օգտագործելու ենք նաև կիտրոն։ Կիտրոն և ցեդրոն ենք օգտագործելու և հյութն ենք օգտագործելու և լայմ։ Եվ լայմ այդ։ Դա տելեսկոպ կանգնեմ, թողի գույնային երանգը կրկնվի, կարմիր կապույտն արդեն ջագույնը։ Ոնց անում ենք ես մեր տենը։ Այո։ Այս անթափ մտածում եմ արդյոք, ես երբեք չեք սովորեմ այսքան մանր կտրատել։ Ինչու՞ այո։ Դե կանաչեղենը հիմա արդեն միսն է, հա, Արտուր Բաղկան մանր է կտրում։ Իսկ ես մտածում եմ կարողանամ այսպես արագ երբևէ կտրատել, առանց մնացելու մասը։ Անկրկնելի ոչինչ չկա, չկարողանալի ոչ մի բան չկա, կարող եք, ուղղակի ժամանակ է պետք և ջանք, որ կարողանաք բարակ կտրատել։ Ջանք հայերեն խոսքի մասին է, ոչ թե անգլերեն ջանքի մասին։ Մենք արդեն կնում ես, Լիլի ջան։ Արդյոք դու ասա, ես քեզ կօգնեմ այստեղից։ Թողնի քեզ օգնել, հա, ես չգիտեմ։ Չէ, այսօր ես կպատրաստեմ քեզ համար, ընդտես կտրատել առանձին, առանձին ասելով առանձին պատրաստենք և մսային մեր տարբերակ։ Պաստորեն դու ցեդրան։ Իշ վրային ես։ Այո, վրայի ցեդրան, այո։ Դա օգտագործելու ենք, հա, Արթուր։ Այո, աղցանի մեջ ենք օգտագործելու։ Հա, ես չգիտեի։ Ինքը թարմ է, շատ թարմ է լինելու, աղցանին ավելի թարմ հոտ և հան է պարտվում։ Արդեն այս հոտը տարածվեց մեր ամբողջ տաղավարում։ Հիմա ցիտրուսային հետաքրքիր։ Ահա, հիմա նաև միացավ կիտրոնի հոտը։ Եվ կանաչին նույնպես կտրատելու ենք, սա միայն այս տեսակի կանաչին ենք օգտագործելու, Արթուր, սամիթ ենք միայն այ օգտագործելու, գազար, կաղամբ, սպիտակ եւ թանաքագույն։ Թանաքագույն, այո։ Սա արդեն պետք չէ։ Իդեպ ինչով են տարբերվում այս կաղամբները, Արթուր։ Համայն շատ, մեծ շատ մեծ տարբերություն ունեն։ Սա ավելի թեթև կաղամբ է, սա ավելի ձիգ կաղամբ է։ Նայեք, կիտրոնը լավ տրորում ենք, տրորում ենք, որ հյութը ավելի հեշտ կարողանանք մենք դուրս բերել, և այստեղ ենք։ Կտրում ենք մեջտեղից։ Եվ սկսում ենք հյութը քամել, հյութը այսպես ավելի հեշտ է համեմատաբար դուրս գալու։ Իսկ եթե չունեք նման սարքավորում, կարող եք ուղղակի ձեռքով պիլ սեղմել։ Կամ պատառաքաղով, պատառաքաղով, պահել պատառաքաղով ավելի հեշտ է լինում։ Այո, այդպես հյութը առանձնացնել իրենից։ Մեզ մոտ այսօր բայց սա հարմար տարբերակ է, չէ՞, Արթուր։ Այո։ Երանի, երեթե կարելի ասել Երանի այն ռեստորանային համալիրին առասակ են, հա, որտեղ կաշխատի Արթուրը, բավական բարձր պահանջարկներ ունի սննդի նկատմամբ, ես հաստատ մշտապես սիրով կայցելեմ ցանկացած ռեստորան, որտեղ իմանամ, որ Արթուրը կաշխատի։ Իդեպ ասեմ, որ մեր շեֆ խոհարարը այս պահին, ուրեմն, հենց այս պահին ազատ է, ստացվել է այդպես, և եթե նմանները կան, գովազդանենք բարեց բուրինակ, եթե հասցնեն այսպես Արթուրին իրենցով անել, հիմա հայտարարում ենք, որ մեր շեֆ խոհարարը այս պահին ազատ է, իհարկե նրա պահանջները խանոցի նկատմամբ բավականին բարձր են, և խնդրեմ, եթե վաղմիսօր նա հայտնվի ձեզ մոտ, մենք բնականաբար կներկայացնենք այս ամենը, և նա մշտապես ներկայացնում է այն բաղադրատոմսերը, որոնք սովորաբար ներկայացնում են հենց այդ ռեստորանային համալիրին կամ շատ շնորհակալություն գովազդի համար, Հովանեսյան։ Կոչարես, հա, հետո համեր տեստի տեսքով լիմոնի և լայմի հյութը այստեղ է, ավելացնում ենք ձիթապտղի յուղ և հակում ենք այսպես և սկսում ենք լավ հարել։ Իսկ հիմա փրփրոտում է Արթուր մի փոքր, ոչինչ, դա նորմալ է։ Մի բաժան
մեզ այստեղ ցուցարարներից մեկը, ուրեմն ցուցանակով հուշում է, որ գովազդի ժամանակն եկեք դիտենք գովազդ, Արտուր, ես խնդրեմ, եթե կատարելու ես կարևոր գործողություն, ոչ, գովազդից հետո չի սկսում, որի մասին պետք է տեղեկանան, մի պա սպասես, գովազդ հետո նոր ներկայացնես, գովազդ այս պահին։ Մենք շարունակենք եթերը, իդեպ ես մեկ անգամ շեշտեմ, քան որ օրը տոնական է, դա կարող է արտահայտվել ոչ միայն ոչ աշխատանքային օրով, փողոց դրոշակով դուրս գալով, այլ նաև տանը խոհանոցով, միգուցե այսօր վատնային տնտեսուհիները կամ հենց դուք, որը ցե մի տոնական ուտես պատրաստեք, կարծում եմ արդեն 26 տարի բավական երկար ժամկետ է, որ ժամանակ է, որպեսզի օրվա խորտը տոնը այսպես լիարժեք զգաք և կարող եք այդ տոնը տոնել նաև տանը, և քանի որ մենք բացառություն չենք այդ առումով, նույնպես ունենք խոհանոցային բաժին, շեֆ խոհարար այսօր որոշել է ուղղությունը այսպես տանել մի քիչ ավելի առողջ սննդի և ամեն ինչ ամրապնդել է գունային երանգով։ Հիշեցնեմ, որ մենք երեքս այսօր համապատասխանում ենք մեր եռակույին, ու Արտուրի զգեստը քիչ-ինչ, այո, կարելի ասել ամբողջությամբ ոչ, Լիլիթն էլ, հա, նարնջագույն թե դեղին, բայց այնուամենայնիվ կարծում եմ կարևորը գաղափարն էր, այո, և մեր մոտեցումը։ Խնդրեմ, Արտուր, շարունակիր և տեսնենք, թե ինչ է լինում։ Մենք արդեն ունենք սաղ կտրատած բանջարեղենները և այսպես, մենք այսպես անենք, սա Լիլիթ։ Ես հիշեցնեմ, որ մենք կիտրոնը խառնեցինք ձիթապտղի յուղի հետ, իսկ ինչու առանձին դա չավելացրինք, Արթուր, այլ խառնեցինք, առանձին չավելացրինք ձիթապտղի յուղի հետ։ Որովհետև երբ հարում ես հարիչով, ավելի համ միասեր է դառնում զանգված և ավելի հետաքրքիր է։ Դուք ունեք շատ քիչ ժամանակ, այնպես որ խորտ կտայ, օգտագործեք ժամանակը արդյունավետ։ Սա Լիլիթի համար ենք պատրաստում այս ամանի մեջ, իսկ այս ամանի մեջ մեզ համար։ Ավելացրեցինք, այո, կաղամբը, երբ արդեն սպիտակ գույնի, այսպես ասած, հիմա գազարը։ Ավելացնենք գազարը, տեսեք ինչ բարակ կտրատված գազարներ են։ Բարակ-բարակ։ Շատ օգտակար աղցան է իդեպ ստացվում։ Ենք հավաքում ենք։ Այնուհետև ավելացնում ենք այս ցեդրայից ստացված մի քիչ Լիլիթի աղցանի մեջ, մի քիչ մեր աղցանի։ Հիմա եթե վերջում պետք է խառնենք, երբ մենք սկսենք արդեն հաղորդման այս կանաչի, հատվածը արդեն հարցազրույցի ձևաչափով, հա, պետք է խառնենք։ Այո, հեսա ավելացնում ենք արդեն այսպես թշնամիսը, թշնամիսը, եւ այստեղ ունենք մենք պատրաստի մեր բրնձի լապշան, այսպես ասած, որը այս, ահա, մենք եռացող ջրի մեջ ենք լցել։ Ես հասկացա, որ այսօր աշխատանքից դեպի տուն կամ հաջորդ աշխատանքի վայր մենք հասած չենք գնալու։ Ոչ, այսօր Հովհանես, այլ գործողություն չունենք, մենակ պետք է դե լավ, մի դուք խառնեք, ես ներկայացնեմ մեր այսօրվա հաղորդման երկրորդ հյուրին, իդեպ որը ունի առավելություն, որտեղ հյուրը հաղորդումից հետո անմիջապես հնարություն կունենա մեզ հետ ճաշակելու օրվա ուտեստը, մեզ այսօր հյուրընկալ է Տիգրան Սարգսյանը, Երևանի քաղաքապետարանի զարգացման և ներդրումային ծրագրերի վարչության պետը, բարի լույս ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես եք։ Շատ լավ, շնորհակալություն հրավերի համար։ Այո, եւ օգտվելով արդից եւ ձեզ նույնպես հնարություն տանք այսօր, քանի որ տոնական օր է, դիմեք մեր քաղաքացիներին։ Ուզում եմ նախ շնորհակալություն հայտնել հրավերի համար և օգտվելով առիթից շնորհավորել անկախության օրվա արթիվ, մաղթելով զարգացում և նոր ձեռքբերումներ և ամենաառաջինը խաղաղություն և բարեկեցություն մեր բոլոր հայ ընտանիքների։ Դե նաև մեր բարեկեցությունը կամ առասակ տրամադրությունը բնականաբար շատ ժամանակ, հա, խոսքը երևանցիների մեր մասին է, կախված է այ Երևանում թե կանաչապատման խնդիրների, թե առասարակ զարգացման, ու տեսնում ենք շատ արագ է աճում Երևանը, վերջերս մեզ մոտ նաև ընկալ էր 3, հա, դերասան Լևոն Շարաֆյանը, որը 10 տարի չէր եղել Երևանում և ևս մեկ անգամ առիթ ունեցավ հիանալու, որ ինչ տեմպեր, ինչ զարգացում է գրում Երևանն, ու բացական երևույթները նույնպես շատ են, մենք այսօր փորձենք տոնական օր դրան առասարակ չանդրադառնալ, բայց գիտենք, որ մի հետաքրքիր նախաձեռնություն կա նաև կանաչապատման հետ կապված, կուզենայի այսօր առասարակ ձեր վարչության գործնեության մասին խոսել։
գործենք, հա, որովհետև շատ հետաքրքիր է այսպես միտումն, ես նույնիսկ ես չգիտեմ, որ արդեն 7 տարի նման վարձում կա, ենթադրում եմ միշտ ծրագրեր եք արդեն իրականացնել հենց ձեր վարձում, ինչ եք անում առասարակ, ինչ գործունեություն եք ծավալում և խնդրեմ, ինչ գործունեություն կամ ծրագիր կա մոտակա շրջանակներում, որի մասին լսել ենք հենց կանաչապատման ուղղությամբ։ Շատ լավ, նշեմ, որ զարգացման և ներդրումային ծրագրերի վարձությունը հենց անվանումից էլ պարզ է դառնում, երկու հիմնական ուղղությամբ է աշխատանքները իրականացնում, առաջինը Երևան քաղաքի զարգացման ծրագրերի մշակումն է, կարճաժամկետ, միջնաժամկետ, այս պահին ընթանում են Երևան քաղաքի 5-ամյա զարգացման ծրագրի մշակման աշխատանքները, որը առաջիկայում կներկայացվի Երևան քաղաքի ավականու հաստատմամբ։ Եվ երկրորդ կարևոր ուղղությունը դա ներդրումային ծրագրերն են, ներդրումային ծրագրերի հետ կապված աշխատանքների համակարգումը, մասնավոր ներդրումների խրախուսման, գործարար միջավայրի բարելավման ուղված, և այս ուղղությամբ աշխատանքները շատ ակտիվ իրականացվում են, քաղաքապետի նախաձեռնությամբ և հանձնարարությամբ իրականացվել է նաև ներդրումային առաջարկների քաղաքի ենթակառուցվածքներին վերաբերող առաջարկների մշակման աշխատանքներ, դրանք ակտիվ փուլում են և առաջիկայում կներկայացվեն նաև լայն հանրությանը։ Իսկ ինչ վերաբերվում է վերջին նախաձեռնությանը, ասեմ, որ կանաչ քաղաք գործողությունների ծրագիրը ըստ էության նմանատիպ առաջին հետազոտություններ ուսումնասիրություններ երևի թե վերջին մի քանի տասնամյակների ընթացքում, որովհետև առանձին ոլորտային ծրագրեր, միջոցառումներ և գործողություններ իրականացվել են տարբեր ոլորտներում, ուղված բնապահպանական խնդիրների լուծմանը, սակայն նման համապարփակ ուսումնասիրություն առաջինն է, և ուզում եմ նաև նշել, որ ծրագիրը իրականացվել է եվրոպական մեր վստահելի և կարևոր գործընկերներից մեկի Եվրոպական Վերակառուցման և Զարգացման Բանկի աջակցությամբ, մշակված իրենց իսկ կողմից մշակված մեթոդաբանությամբ, ծրագրի մշակման աշխատանքներում ներգրաված են եղել ինչպես միջազգային, այնպես էլ տեղական անկախ փորձագետներ, և այս առումով ուզում եմ նաև նշել, որ ծրագրի իրականացման նուղված միջոցառումները իսկապես շատ կարևոր են։ Ինչ է դա, ներողություն, առասարակ խոսում ենք ծրագրի մասին, որը միտված է էլ ավելի կանաչ և գեղեցիկ դարձնելու քաղաքը, բայց որքանով հասկանում եմ, դա բիզնես պրոյեկտ չէ, հա, այսինքն միտված չէ, որ վաղ ամսյոր ինչ-որ դիվիդենդներ կամ եկամուտներ պետք է ստանա, թե նաև քաղաքը։ Ինձ հետաքրքիրը այնուամենայնիվ նաև խոսքը գնալու է քաղաքի կենտրոնի մասին, որտեղ կանաչի կարիք առասարակ բույսի և ծաղիկների, չեմ ծառի կարիք ունեն այդ կենտրոնում բրակվող մարդիկ, որտեղ շինությունները բազմապիսի են, բայց կարծում եմ նաև չեք մոռացել ծայրամասերում բնակվող մարդկանց մասին։ Միանշանակ ուզում եմ նշել, որ և կանաչապատման ոլորտը մշտական Երևանի քաղաքապետարանի մշտական ուշադրության կենտրոնում է, և այս առումով աշխատանքները բազմաբնույթ են, դուք էլ ինքներդ նշեցիք, որ ակնհայտ են փոփոխությունները և առաջընթացը, դեռևս եթե մի փոքր եթե հետ նայենք 90-ական թվականներին էներգետիկ ճգնաժամի պայմաններում որոշակիորեն կանաչ զանգվածի անկում ունեցանք, հա, եւ այդ առումով զգալի, եւ այս այսօրվա աշխատանքների արդյունքում մենք վերականգնում ենք, հա, նախկին ծավալները, և նույնիսկ առաջիկայում պլանավորում ենք մոտենալ նաև այն համաշխարհային չափորոշիչներին, որոնք որ կանաչապատման ոլորտում առողջապահության համաշխարհային կազմակերպությունը սահմանել է, դա մոտարապես 9 քառակուսի մետր մեկ բնակչի համար։ Իրատեսական է, իդեպ։ Իհարկե իրատեսական է, և առաջիկայում մշակված ծրագրերի արդյունքում անպայման հասնելու ենք այդ ցուցանիշին։ Նշեմ մի շարք ծրագրեր, տեսել եք ակնհայտ բոլորիս համար ակնհայտ է ծառատնկման կանաչապատման զգալի աշխատանքներ գեղարվեստական ձևավորման, դա առանց ոռոգման ցանցի բարելավման, զարգացման ընդդայման հնարավոր չէ, և քաղաքապետի հանձնարարը կաններ, որ կանաչապատել և այդ ոլորտը զարգացնել միայն այն հատվածներում, որտեղ իրականում ոռոգման ցանցի հնդլայնման հնարավորություն կա։ Այսինքն չստացվի այնպես, այո, հետո չխնամեմ, չորանա եւ այսօր ծառատնկման եւ կպչողականության արդյունավետությունը բավականին բարձր է հենց դրա արդյունքում։
Ուզում եմ նշել, որ ծրագիրը միայն կանաչապատմանը չի վերաբերվում, այլ վերաբերվում է քաղաքային տնտեսության գրեթե բոլոր ոլորտներին, որովհետև մենք գիտենք, որ մարդու գործունեության արդյունքում օդի, ջրի, հողի և ընդհանրապես կենսաբազմազանության վրա որոշակի բացասական ազդեցություն են թողնում և անհրաժեշտ է որոշակի միջոցառումներ։ Մենք մեր տեսլականը սահմանել ենք, հա, մեր թիրախը սահմանել ենք 2030 թվականը և այդ ընթացքում նախատեսել ենք կարճաժամկետ, միջնաժամկետ և վերջնաժամկետ, երկարաժամկետ, հա, որոշակի գործողություններ, որոնց արդյունքում պիտի ունենանք էական բարելավումներ քաղաքային տնտեսության գրեթե բոլոր ոլորտներում, սկսած տրանսպորտ, աղբահանություն, սանիտարական աղբավայրի, նոր աղբավայրի կառուցում, աղբի վերամշակում, կանաչապատման ոլորտ, արդյունաբերության որոշակի ճյուղեր և նմանատիպ միշակ ծրագրեր։ Պարոն Սարգսյան, գաղտնիք չի, որ որքան էլ քաղաքապետարանը լավ աշխատի, միևնույն է, բողոքները լինելու են շատ, ու ակնհայտ է այսօր քաղաքում, որ բազմապիսի խնդիրներ դեռևս կան։ Այ հետաքրքիր լսել հենց ձեզանից անմիջապես, հնարավոր է առհասարակ ձեր կարծիքով մշակել այնպիսի ծրագիր և այնպիսի մասնագետներ ներգրավել, որոնք կոնկրետ ինչ-որ մի հարցի շուրջ իսպառիչ լուծումներ կստանան ինչ-որ մի ժամանակահատվածում, հա, օրինակ խոսքը գնում է աղբահանման մասին, եկավ սանիտեկը, ասես իսկապես ինչ-որ բան փոխվեց, ու արտակնապես նույնպես բավական մեծ փոփոխություն է տեղի ունեցավ, ձերբազատվեցինք այդ մետաղական անհասկանալի դույլերից, բայց դեռևս մնում են աղտոտված, շարժական միջավայրը, մարդիկ այդքան էլ խնամում, այսինքն մոնիտորինգը ամբողջական չի իրականացվում, ինչ որ մի ոլորտի վերաբերյալ, կամ արդյոք կիրառվում է արտասահմանյան փորձ այդ առումով նույնպես, թե դեռևս այդ առումով շատ ու շատ անելիքներ ունեն, մեզ հուշում են այսպես, որ պետք է ընդհատվեն գովազդով, անմիջապես գովազդից հետո լսենք ձեր պատասխանը, համեցեք։ Դե շարունակենք, հաղորդում ենք, այնքան երկար հարց տվեցի, ես միանգամից հարցի վերջին հատվածը միանգամից, հա, մեջ բերեմ եւ հիշեցնեմ, խոսքը գնում էր այ փորձի եւ առասարակ պրակտիկայի մասին, եւ արդյոք այդ միջոցները հնարություն են տալիս իսկապես տեսնել զարգացումները եւ կոնկրետ ծրագրերի լուծումներ ստանալ, այլ չգիտեմ, մշակել մի ծրագիր, որը կոնկրետ մի հարց կլուծի վերջնականապես, հնարավոր է թե ոչ։ Իհարկե հնարավոր է, շնորհակալություն հարցի համար, շատ հարցեր։ Մենք միջազգային փորձի գրեթե բոլոր ոլորտներում ծրագրերը մշակելիս առաջին հերթին հաշվի ենք առնում Երևանի առանձնահատկությունները, փորձում ենք ուսումնասիրել միջազգային փորձը եւ այդ փորձի հիման վրա կոնկրետ արդեն ուղղություններով գործողությունների որոշակի պլան մշակել։ Եվ այս առումով ուզում եմ շատ կարևոր է եւ ուզում եմ փաստել, որ ծրագրերի մշակման գործընթացում Երևանի քաղաքապետարանը նաեւ մասնակցային կառավարման որոշակի մեխանիզմներ է ստեղծել։ Առաջին հերթին դա Երևանի քաղաքապետինքից գործող խորհուրդներ են, որտեղ որ ընդգրկված են ինչպես հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, փորձագետներ, անկախ բնակիչներ կոնկրետ, եւ մենք կարևորելով նաև տարածքային համաչափ զարգացումը, այդ բոլոր խորհուրդներում գրեթե ներառված են տարբեր վարչական շրջաններից ներկայացուցիչներ։ Հաջորդ կարևոր մեխանիզմը, որ նշել ենք, դա ստեղծել ենք, դա հանրային քննարկումների և լսումների մեխանիզմ է, և որպեսզի լսենք նաև լայն հանրության կարծիքը մշակվող ծրագրերի վերաբերյալ, կարևորագույն ծրագրերի, ասենք Երևանի զարգացման միամյա ծրագիր, բյուջե, հնգամյա զարգացման ծրագիր, վերջերս նաև ուզում եմ նշել, որ Երևան քաղաքը միացավ կայուն Եվրոպական միության քաղաքապետերի դաշնագրին, ինչեր ենթադրում դա, իհարկե կա, և կարծում եմ, որ իրազեկման են աշխատանքները, որոնք որ իրականացվում են, պետք է նաև լայն հասարակությանը իրազեկել այս առումով, և ինչեր դրա նպատակը, որ գիտենք, որ քաղաքակենտրոնացման ուրբանիզացիա ես շարունակական պրոցեսի գործընթացում, իհարկե մենք նաև որոշակիորեն արտանետումների, հա, քաղաքը որոշակի արտանետումների նպաստում է, կամ գործունեության արդյունքում արտանետումներ են իրականացում, և քաղաքը կամավոր պարտավորություն ստանձնեց Երևան քաղաքը մինչև 20 թվականը 20% կրճատել արտանետումները, ինչ միջոցներով, օգտագործելով
վերականգնվող էներգետիկ ռեսուրսները, արևային ֆոտովոլտաիկ վահանակներ, ջրատաքացուցիչներ, արտաքին լուսավորության ոլորտում էներգիախնայող LED լուսատուների կիրառում, որը որ արդեն իսկ շուրջ 2500-ից ավել լուսատուներ են տեղադրված 10-ից ավել փողոցներում, հենց ծրագիրն էլ կոչվում էր կանաչ լուսավորություն, որը որ իրականացրեցինք ՄԱԿ-ի զարգացման ծրագրի հետ համատեղ։ Ուզում եմ նաև նշել, որ մշակվել է նաև Երևան քաղաքի կայուն էներգետիկ զարգացման գործողությունների պլանը, որը որ ըստ էության նախանշում են ոլորտները, որտեղ պիտի միջոցառումներ իրականացվել, որպիսի ավելի արդյունավետ էներգետիկ սպառում իրականացվի, ինչը ես որքանով հասկացա, ծրագրերը շատ են, հա, ու դեռևս այսպես ընթացքի մեջ են, կայացման գործընթացի մեջ են, տա ասված, որ այն ինչ որ ծրագրավորվում է իրականացվի 100%-ով, եւ բնականաբար օկտոբերվարտից նաեւ շնորհակալություն հայտնենք ան կազմակերպությունների, որոնք ձեռնունայն չեն մնացել, անձինս այդ լուսերի լուսավորման հետ կապված ծրագրի բավական հաջող տարբերակ է, ցավոք ստի ժամանակը սպառում է, թույլ տվեք ձեր շնորհակալություն հայտնենք, եւ մենք հաղորդման վերջում ինչ կդ փոխանցել Արփուրին, օգտվելով արդից եւս մեկ անգամ շնորհավորենք բոլոր հայրենակիցներին, որ անկախության օրվա կապակցությամբ մաղթենք, որ մշտապես լինեք առողջ, անկախ եւ երջանիկ, որքանով դա հնարավոր է, եւ քաղաքապետարանը հուսով ենք մեծ այդ հարցում կոգնի եւ ամեն ինչ կանի, որպեսզի քաղաքը լինի մաքուր, կանաչ եւ գեղեցիկ։ Արտուր, հիմա խոսքը քեզ ենք տրամադրում, խնդրեմ վերջում, ինչ ստացվեց արդեն մատուցման։ Այս մեր մասային տարբերակն է, սա Լիլիթի տարբերակն է, որը արդեն պատրաստ է, մենք մատուցել ենք, կարող ենք դնել անկախ աղցան, անկախ աղցան, քանի որ անվանում չունի։ Ես որ կարող եմ հասկանում, աջ կողմում անկախ մսերից է աղցան, այո, նախատեսված Լիլիթի համար, իսկ ձախ կողմում, այո, արդեն ճիշտ հակառակը, այո, ձախ կողմում Լիլիթի արդեն աղցանն է, եւ հիշեցնեմ, կարճ եւ արագ ինչ ենք օգտագործել եւ ինչպես ենք պատրաստել, մեզ հուշում եմ, որ մնացել է 1 րոպե, եւ բրնձի լապշան մենք եռացող ջրի մեջ ուղարկի տեղադրել ենք, բանջարեղենները շատ բարակ կտրատել ենք, ավելացրել ենք միմյանց այս տարբերակում, եւ ավելացրել ենք ծխեցված հավի միս, որը մեր գործընկերն է տրամադրել, եւ լիմոնի եւ լայմի հյութը ձիթայուղի հետ խառնելով թանձրուկ ենք ստացել, եւ այսպեսի միասին բոլոր զանգվածները խառնել ենք, եւ այսպես հետաքրքիր անկախ աղցան ենք ստացել։ Դե ինչ, հիմա արդեն պարոն Սարգսյան, մենք միասին պետք է ճաշակենք այս ամեն ինչը, կարծում եմ դեմ չեք լինի, որ բացենք որոցը մի գիգնի կամ մի քիչ կոնյակ, հա, հասկանում եմ աշխատանքային այնուամենայնիվ, որ բայց առիթ կա այսօր շնորհավորելու, եւ առհասարակ շնորհակալություն հայտնենք իսկապես նաեւ քաղաքապետարանի աշխատակիցներին, որովհետեւ շատ ժամանակ այնպես չի, որ ես քաղաքապետարանից առանձնակի գոհ եմ, հասկանում եմ ես, որ խնդիրները բազմ են, բայց շնորհակալություն հայտնենք նրանց, որովհետեւ նրանք իսկապես շատ-շատերը ջանք ու երան չեն խնայում, որպեսզի իսկապես դարձնեն քաղաքը գեղեցիկ, եւ ինչու՞ չէ նաեւ կանաչ։ Վերջում հարցը, լինելու է կանաչ վերջի վերջո Երևանը, թե իսկապես լինելու է ոչ միայն ուղիղ իմաստով կանաչ, այլ նաեւ այն իմաստով, ինչը որ ես նշեցի, այսինքն մեր կայուն զարգացումը ապահովելով, տնտեսական, սոցիալական խնդիրները լուծելով, նաև մեծ ուշադրություն է դարձվելու բնապահպանական հիմնախնդիրներին, իսկ ինչ վերաբերվում է կոնկրետ ուղիղ կանաչի իմաստին, կարծում եմ բոլորդ էլ ակնհայտ տեսնում եք, որ ինչ տենդենսներ կան, եւ այս ոլորտը մշտական ուշադրության կենտրոնում է եւ զարգացման մեծ պոտենցիալ ունի։ Շնորհակալություն, այսօր այսքանը, կանդիպենք շնորհակալություն ձեզ, տոնեք այսօրը, եղեք ուրախ, ստեսից։